Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Տիկին Գալստյան այսօր իշխանության պատգամավորը նշեց, որ եթե խոսում ենք Արցախի կորցնելու մասին, ապա պետք է հիշենք, որ Արցախը կորցրել են 92 թվականին, երբ սպանվեց Արթուր Մկրտչյանը, եւ ասում էր, որ դաշնակցությունը ուրացել է եւ սլակները կարծես ուղում էր դաշնակցության կողմ, ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը։ Գիտեք, ես արդեն սա որ 3-րդ օրն է, կարծես թե 7-րդ օրը, հա, 7-րդ օրն է ազգային ժողովի աշխատանքների 7-րդ օրն է եւ ես 7 օր շարունակ նրանց կողմից բացարձակապես չեմ լսում Հայաստանի ներկա տագնապների շուրջ որևէ նախադասություն։ Մենք հիմա կորսված ինքնիշխանության պայմաններում ենք ապրում, աննկարագրելի անվտանգային խնդիրներով, նույնիսկ Հապքի քարտուղարի այսօրերին, երբ որ հարցազրույցներն ես լսում եւ շարունակ տագնապն ավելի է խորանում, որտեղ մենք գնահատականներն է տալիս, եւ ես միջավայրում քաղաքական մեծամասնությունը շարունակում է որդեգրել նախկինների մեղադրանքների այսպես մի վարքագից, ամբարտավան մեծամտության վարքագից, անխմբագրելի ցինիզմի մի վարքագից, եւ դրա զուգահեռ շարունակ իշխանությունը քաղաքական ընդդիմությանը դիմում է համագործակցության կամ կոնստրուկտիվիզմի կոչերով։ Գիտեք, այս ցինիզմը իհարկե նորություն չէ, որովհետև 3 տարի այս ցինիզմով նրանք ամբարտավան մեծամտությամբ եւ ցինիզմով տապալեցին երկիրը։ Եվ փոխանակ շրջահայաց լինելու, սեփական սխալներից, չգիտեմ, դասեր քաղելու եւ Հայաստանի իրական օրակարգերի շուրջ իսկապես համախմբման մասին մտածելու շարունակ ամբարտավանությունը եւ 3 պատգամավորներից մեկը, որի ողջ կենսագրությունը նույնիսկ ազգային ժողովի կայքեջում 18 տողից ավել չի գերազանցում, որը չունի բանակում ծառայելու կենսագրություն անգամ Հայաստանի Հանրապետության հիմնադիր հայրերից մեկին, մեր բանակի ակումբներում կանգնած մեկին, մեր անկախության կերտողներից մեկին քաղաքական դիակա համարձակվում այսպես կոչել։ Եվ նրանց բոլոր ելույթները, եթե փորձես վերլուծել, իսկ ես խորհուրդ չեմ տա, որովհետև այդ վերլուծությունը միայն նյարդայնացման եւ ուղղակի այսպես ինչ ասեմ, դատարկության և ոչինչ հատեսելության մասին են խոսում, ամեն վարկյան դա իրականությունից շեղելու։ Խնդիրը նաև, գիտեք, նաև, որ նրանք տիրապետում են քաղաքական մանիպուլյացիաների զինանոցի, այս ողջ չմայքով տիրապետում են այդ զինանոցին, եւ ցավոք ստի նրանք այդպես էլ կարողացան մեր հասարակությանը շեղել, մեր հասարակությանը շարունակ ապելության մտնոլորտում այսպես տապակերտալ մեր հասարակության, եւ երբ որ ջրի երեսին այսքան որոմն ու ծորեն, այսքան առատորեն ջրի երեսին է սուտ ամեն վարկյան ջրի երեսին են, շատ դժվար այս պայմաններում, որտեղ հորդում է սուտը շարունակ, եւ քաղաքական, տեսեք, խորհրդարանի աշխատանքային ձևաչափը թույլ չի տալիս, ամբյոնի ցտում է, դու պետք է ասես, չես կարող տեղից բղավել, ասես ստում ես, եւ նաեւ ազգային ժողովի նախագահը շարունակ չգիտես ինչու իրեն վերապահել է դատախազական ֆունկցիաներ, խախտելով կանոնակարգով իրեն վերապահված իրավունքները, շարունակ կոմենտներ է անում։ Այս միջավայրում ենք ապրում եւ աշխատում, բայց այդ չի հուսահատեցնում մեզ, որովհետեւ մեր քաղաքական թիմին, որը ունի կենսագրություն, նույնը վերաբերում է դաշնակցությանը, վերաբերում է մեր Հայաստան դաշինքում դաշնակի մաս կազմող աննկարագրելի փորձառություն ունեցող մարդկանց, Շուշի ազատագրող մարդկանց, կարելի է այսպես շարունակ մեղավորության սլակներ ուղղել։ Մենք չենք հանձնել Արցախը, մենք այստեղ մարդիկ են նստած, ովքեր Արցախի եւ Շուշիի ազատագրման նվիրում ունեն, նույնը Արթուր Մկրտչյանի թեմայով, ինչ որ օթի մեջ, օթից մոգոնած մեղադրանքներ, եւ չեմ ուզում նորից կրկնել, բայց Արթուր Մկրտչյանի հետ պատահարը, ողբերգական դժբախտ պատահարը մեր Արթուր Մկրտչյանի դաշնակցության վերուսներից մեկի, Արցախի ազատագրական շարժման ինչ ուրացման մասին է խոսքը։ Նրանք մեր հերոսներն են, մեր կենսագրություններն են եւ մեր պատմությունն են։ Ոնց կարող ենք մենք ուրանալ Արթուր Մկրտչյանին, որը Արցախի պայքարի
անխոնջ մարտիկներից է եւ ազգային ժողովի առաջին հիմնադիր նախագահը։ Գիտեք, ուղղակի ինքն ցինիկ են եւ ներքին զսպանակներից թույլ, եթե մենք այսպես ամբողջ օրը ոչինչ չանենք եւ իրենց ելույթները սղագրենք եւ բոլորը մերկացնենք, ամբողջ մեր վարկագիծը այս 7 օրերին իրենց ելույթների մերկացումն է։ Սուտ, սուտ, սուտ։ Նոր մեկը էլի անհայտ մեկը ասում է, իմ ընկերներից մեկը ծառայում էր, չգիտեմ, այսինքն Զորամասում, որտեղ որը իգլա չէր տեսել։ Լավ, չի կարելի այսպես Բիսետկայի մակարդակի զրույցները բերել քաղաքական բարձրագույն ամբիոն։ Եվ տեսնում ենք տնտեսական հանձնաժողովի նախագահի ընտրությունն է իրականացվում, մեղադրանքներ են հնչում նախագահի ընտրվելու կապակցությամբ, նախագահի վերաբերյալ ձեր խմբակցությունից առաջադրված թեկնածուն է, այսօր նաև Հայաստան խմբակցությունից Արմեն Գևորգյանի նկատմամբ է դատարանը բերմայ ենթարկելու որոշում կայացրել իստերին չներկայանալու համար։ Այս գործողությունները ինչպես եք մեկնաբանում, հատկապես ձեր խմբակցության անդամների նկատմամբ։ Շատ լավ, այս ամենը մի մեկնաբանություն ունեն, շատ հստակ է, իրենք էլ չեն թաքսում, պողպատե մանդատի գործադրումն է, այն մուրճի, որով քարոզ արշավարեց, ասֆալտերի ծփելու եւ այլն, քաղաքական վենդետաներ եւ քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ հալածանքի եւ քաղաքական բռնաճնշումների, ձեռագիրը միայն դա է։ Իդեպ 3 տարի, երբ շարունակ դրանք, գիտեք, մոռանում են, որ իրենք իշխանությունը, իրենց ողջ վարկագիծը ընդդիմադիր քաղաքական ուժի վարկագիծը, որովհետեւ եթե ինչքան կարելի ասել ձեր ամառանոցները, լափացները, լավ, 3 տարի իշխանությունը ձերն էր, ինչպես ասում են, մուրճնել էր ձերը, մանգաղնել էր ձերը, սալներ էր ձերը, օրենքներ էր ձերը, կարողանայիք այս 3 տարիների ընթացքում այդ լափացի որևէ լափման այսպես դատական վճիռ ունենայինք, որևէ մեկին հիմնավորեիք ապորոնի հարստացման օրինակները եւ այլն եւ այլն։ Իհարկե մենք չենք երկում, որ անցյալում եղել են սխալներ, բայց որևէ սխալ նժարելի չի Արցախը ծախող այդ հողատուների հետ։ Ես հունես կարծես թե դուրս եմ գալիս, փորձում եմ նորմատիվ բառապաշարի մեջ դնել եւ այսօր Արցախ հանձնողները հանկարծ ունեն ցինիկ համարձակություն մեղադրել մարդկանց եւ մեր շարքում մարդկը, ես էլ եմ ինձ այդ նրանց թվին դասում, որովհետեւ 30 տարվա 91 թվականից հայաղապական դաշնակցության անդամը եւ մեր ամբողջ նվիրումի պայքարի կիզակետում եղել Արցախի ազատագրումը եւ մեր 30 տարվա կերտած հայրենիքը նրանք այսպես, ինչ ասեմ, ցեխը ջրի պես թափեցին, կեսագրությունը հերքեցին, հերոսների հերքեցին, չեմ զլանում են, նրանք չեն տեսնում իր հաղթանակները եւ սրանք, որոնք ընդամենը, չգիտեմ, կեսագրություն չունեցող մարդիկ, ովքեր ոչ հաղթանակի գինը գիտեն, ոչ Արցախի ազատագրման պայքարին են մասնակիցել, հանկարծ փորձում են դատավոր հանդիսանալ մարդկանց, ովքեր կենթանի հերոսներ են եւ գիտեք, սրանք որովը սրանք պատահական բաներ չեն, նրանք թույլատրում են մեր դիմադրողականությունը, նրանք կեղծում են մեր անցյալը, որովհետեւ այդ կեղծված անցյալով իրենց պատկերացնող ապագան հեշտ է կառուցել, արժեզրկումի եւ մեր անցյալը սևացնելու այս քաղաքականությունը մեկ օրում չի եղել։ Արտգործ նախարարի չունենալու կապակցությամբ դուք ինչ մտահոգություններ ունեք, փաստորեն բավական ժամանակ է արտգործ նախարար չի ընտրվում, այն ժամանակ, երբ մենք բանակցություններ անելու այսպես կարևոր շրջանի մեջ ենք սահմանում, մշտապես կրակոցներ են հնչում, ինչպես կմեկնաբանեք, օրինակ արտիկներ են հնչում, որ շատերը հրաժարվում են եւ չեն ցանկանում մասնակից լինել, որովհետեւ փաստաթղթեր կարևոր պետք է ստորագրվեն եւ չեն ցանկանում։ Իհարկե դա էլ է հասկանալի, որովհետեւ այս ամբողջ խոսույթը, որ վերլուծում ես այս 7 օրերի եւ իրենց վարկագիծը, հասկանալ է, որ մեր հասարակությանը, նրանք, երբ որ ասում են, նրանք մանիպուլյացիաների գործիքակազմին լավ են տիրապետում, մեր հասարակությանը պատրաստում են մի կողմից վախի ռեպրեսիաների մտնելուց, հասարակությանը պատրաստում են հնարավոր չակերտավոր խաղաղության, իսկ ինքը կորուստների, արժանապատվության կորուստի, Հայաստանի պետականության ինքնիշխանության կորուստի օրակարգին են պատրաստում մեր հասարակությանը։ Եվ արդյոք նախարարները, երևի վերջին բոլոր արդյոք նախարարները, Այվազյանը նրանից առաջ, նաև Զորաբ Ամնացականյան, ըստ էության շատ բաց տեքստով ասացին, որ իրենք դեպքերի ետևից են գալիս եւ երբեք իրազեկ չեն եղել, թե մեր թիկունքում, ինչպես ողջ հասարակության եւ հաջողության թիկունքում, այնպես էլ լիազոր մարմինների թիկունքում համաձայնագրեր են բանակցվել եւ ստորագրվել, երբ որ նրանք տեղի են։ Ես հասկանում եմ, որ նախ նրանց բանկային
կադրային բանկ այնքան աղքատը եւ սնանք որ չունեն, վստահ են որ նորմալ կադրել չունեն, բայց նաեւ կա այդ քաղաքական պատասխանատվությունը, եթե Նիկոլ Փաշինյանը պիտի միանձնյա գնա որոշումներ ընդունի ստորագրի հայրենիք տալու, չգիտեմ, կեղծ խաղաղության պայմանագրեր հաստատելու եւ այլն, ես հասկանում եմ որ քաղաքական պատասխանատվությունը մարդկանց, նաեւ անհատական պատասխանատվությունը որևէ ազգադավ համաձայնագրի մասնակից եւ դերակատար չդառնալու։ Ի դեպ նաեւ օրենքի խախտում է, որովհետեւ 5-օրյա ժամկետն է նաեւ խախտվել կառավարության նախագահային ներկայացնելու վարչապետի պարտականություններ չեն թեկնածու ներկայացնելու։ Ես ասեմ, որ մեր ծանր ժամանակները դառը ժամանակները շարունակվում են, որովհետև քաղաքական մեծամասնությունը ըստ էության բոլշևիկյան մի մուրճի է վերածվել, մենք շատ ենք եւ մեր դեմ խաղ չկա, այդ է իրենց փիլիսոփայությունը եւ իրենց ամբողջ խոսույթը վերլուծելով, վարկագիծը վերլուծելով, մեկ անգամիվս համոզվում ես, որ սա այն քաղաքական ուժն է, որի խոսքը եւ գործը բոլորովին տարբեր են, որոնք չունեն ներքին զսպանակներ, որոնք չեն հետապնդում ազգային շահ եւ նրանց հետ մեր երկիրը ապագա չունի։ Նաև պաշտպանության նախարարի հայտարարություններն ավելի կոշտ են դարձել վերջին շրջանում, հապկարտուղարի հետ հանդիպման ժամանակ նշեց, որ ուժի կիրառմամբ կդիմեն, այս ինչպես եք մեկնաբանում այս համարձակ հայտարարությունները, ինչու հանկարծ ռետորաբանությունը փոխվեց մեր կողմից։ Գիտեք, անկեղծ ասած շատ ուշադիր չեմ եղել այդ ռետորաբանությանը, որովհետև նաև հերքվեց, որ դրանք Telegram ալիքներում հայտնված ցույց հայտարարություններ են, բայց ամեն դեպքում որոշ գնահատական է հապքարտուղարին, այո, հապքարտուղարի հանդիպման այսպես լրահոսում հայտնված որոշ գնահատականներ ինձ էլ զարմացրեցին, որ հանկարծ մենք համարձակություն են գտել, նաև հապքարտուղարի չէ, որ ասաց, որ մեր տարբեր արձագանքների ժամանակին չպատասխանելու եւ այլնի մասին ուշացած է եւ այլն։ Ամեն դեպքում ես գնահատում եմ թեկուզ ուշացած, բայց մեր կողմից ուշացած այդ գնահատականները, երբ դանակը այնքան ոսկորն է հասել, ի վերջո 2.5 ամիս թուրք-ադրբեջանական ներկայությունը Հայաստանում անհերքելի է, անվտանգությունը բացառիկորեն սպառնալի եւ ինքը զասնել իր շորթերով ասաց, որ Հայաստանի անվտանգությունը սպառնալի է եւ ըստ էության այսպես ինչպես ասում են ջուրը անցել է գլուխը, այլևս այնքան աղետալի վիճակը ինքնիշխանության կորուստը այնքան ցցուն է, որ ուրիշ բարերով ան ուղղակի ջայլամություն կլիներ, եթե այլ բարերով չգնահատվեր դա, եւ մյուս կողմից էլ ես կարծում եմ, որ մենք մեր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունները կառուցելու եւ նոր խնդիրներ դնելու օրակարգ առաջ պետք է մղել, թե հապկի շրջանակներում, թե հայ-ռուսական ռազմավարական գործընկերության համաձայնագրերի շրջանակներում, տեսնենք թե ժամանակը ուր կգնա, իսկ մեր կողմից իբրև քաղաքական ուժի Հայաստան Դաշնակի կողմից պիտի ասեմ, որ մեր բոլոր այն հաստատումները, գնահատականները, որ տվել ենք, դրանք շարունակում են ուժի մեջ մնալ, եւ մի բան նաեւ էլ ավելի հստակ, որ այս քաղաքական ուժը, նկատի ունեմ, քաղաքացական պայմանագիրը ոչ միայն դասեր չի քաղել մեր պարտության ներից, չի գիտակցում ողջ իրականությունը, քաղաքական պատասխանատվության եւ մեղքի գիտակցում չունի եւ այս քաղաքական ուժի հետ Հայաստանը ապագա չունի, նկատում եմ, թե անվտանգային իր բոլոր բաղադրիչներով, հոգեոր անվտանգությունից մինչեւ իրական անվտանգությունը, տնտեսական ծրագրեր, մշակութային ծրագրեր, արտաքին քաղաքականություն, ես ամեն օր ավելի մոտ տարածքից շփվելով նրանց հետ իմ տագնապներն ու անհանգստությունները ավելի են խորանում։